Բոլորի ցանած մեկ ամեն մի հարց ունի մեկ պատասխան այսօր քննարկենք այս ամենը եւ տեսնենք իրականում Հայաստանում ինչպես են այս ամենը ներկայացնում, ինչ եմ գրել բոլորի ցանած մեկ բացի Սարեբեկյանից բոլորին լսել եմ եւ բոլորը նույն թմբուկը առած նույն լացն են լացում իրանցիների լացը Եվ մի քանի հարցեր նույնպես քննարկենք նաև նա, որ հաճախ գրում են այս մասին չես ասել կամ այս մասին այսպես ես ասել եւ այդ ամենի վերլուծությունը տան, որպեսզի հասկանալի լինի, թե ես ինչ եմ ասել կամ ում կողմնակիցն եմ կամ ում կողմնակիցը չեմ։ Ես ոչ մեկի կողմնակիցն էլ չեմ։ Ես միայն հայ էթնոսի կողմնակիցն եմ, ուրիշ ոչ ոքի։ Սկսենք։ Իրան։ Այստեղ համարյա 100 հոգուց մի 10 հոգի հարց են տալիս, թե բրուտնով է։ Ես պարզ չեմ ասի բրուտնով է, աշխարհի ամենամեծ կայսրությունը, որը այժմ կա։ Եվ նրա մաս է կազմում Ավստրալիան, Կանադան, որոնք վճարվում են այդ կայսրությանը եւ դրա ղեկավարն է։ Գտեք, գոնե մի քիչ կարդացեք եւ իմացեք ում մասին է խոսքը։ Այսքան է այդ մասին։ Նորից դրվեց ադրբեջանցի։ Սա պատահականություն չի եւ սա այս երկուսը Եվ մնացած այդ բարձրաստիճանները ադրբեջանցի, դա պատահականություն չէ։ Այստեղ խոսենք շատ պարզ։ Իրանը օգտագործում է այնպիսի զենքեր, որը ամբողջ սովետական միությունը եւ ամբողջ արևմուտքը շատ տարիներ 50-60 տարուց ավելի չարչարվում էին նման զենք ստեղծելու համար եւ մեկը մյուսից գողանում։ Շպիոնաժը այնքան բարձր էր, որ մեկը մյուսից գողանում էին եւ համարյա նույնն էին ստանում։ Ինչպես նաեւ մի անգամ շեշտեցի, որ MiG-21-ը, քանի որ արևմուտքը, ձեր ասած արևմուտքը չուներ այդպիսի ինքնաթիռ շարժիչի մասին է խոսքը։ Դրա համար ուկրաինացուն վարձատրեցին եւ ուկրաինացին դա հասցրեց Ճապոնիա, այնտեղ միայն 2 օր հետո հանձնեցին սովետական միությանը կամ հաջորդ օրը, այդքանը լավ չեմ հիշում, ամեն մի շուռուփ քանդել էին բոլորը արագ նախագծել նկարահանումներ կատարել, չափուձև կատարել, որից հետո հաջորդ օրը հանձնելով սովետական միությանը հասկացել էին, որ այսպիսի բան է կատարվել։ Այնպես որ Իրանը այդքան հնարավորություն չուներ եւ Իրանին մատակարարողը եւ Իրանին այս ամենը տվողը ոչ թե հենց Իրանում է շարժիչները այս հրթիռների արտադրվում, այլ արտադրվում է բրուտի մոտ, որտեղից իբր գալիս են նաև վառելիք տանելու այդ ամենը հանձնվում է Իրանին, իսկ Իրանում միայն այս ժեշտեղենն են սարքում եւ անունը դնում, որ Իրանը այսպիսի զենք ունի։ Նույնը ինչպես 44 օրվա պատերազմի ժամանակ կատարվեց, նույնը նաև բոլոր պատերազմներում կամ ուկրաինական պատերազմում սկզբից Ամերիկան էր օգնում, հետագայում հրաժարվեց։ Այժմ Իրանի դերի մասին նորից կխոսենք եւ լավ է անում Տրամպը թե վատ, նույնպես կխոսենք Հայաստանում բոլորը խիարի նման, ասում եմ միայն չեմ լսել Սարեբեկյանին, խիարի նման իրանցիների լացն են լացում։
ինչ կատարեց բրուտը Չինաստանի և Թուրքիայի հետ։ Սովետական կարգերը քանդելուց հետո և Սովետական միությունը ավերելուց հետո հայտարարեց ազատ շուկա և իր կապիտալը մտցնելով նաև այդ ժամանակ, քանի որ նահանգները և իր բոլոր այդ գաղութները Կանադա, Ավստրալիա և այլն և Եվրոպան էլ իր գաղութն է, հիմնականում Ֆրանսիա, Գերմանիա, Իսպանիա, Շվեդիա, Նորվեգիա այդ բոլոր արևմտյան կողմինը բացես արևելյանը, բոլորը իրենց տեխնոլոգիաները ներդրեցին Չինաստան։ Որպես մասնագետ վերցնենք հասարակ զաժիգալկա եք ասում, այդ զաժիգալկեն ցանկացած երկրում վաճառվում է, կարելի ասել, լումաներով, բայց եթե նրան մենք ուսումնասիրենք տեխնոլոգիաները, ուսումնասիրենք մատերիալը, ճանապարհածախսը և այլ ծախսեր, ամորտիզացիա և այլն բոլոր ծախսերը հաշվենք, ապա նա ամենաքիչը պետք է լինի $2 կարգի, բայց նա վաճառվում է 10 ցենտի կարգի, ինչի համար, որպեսզի ուրիշները դա չարտադրեն, նույնը բոլոր արտադրանքները, որը տալիս է Չինաստանը, այսինքն ինչ ցանկացավ դրանով անել, իսկ հագուստեղեն և այլն, նույնիսկ ամենահայտնի Dolce Gabbana, Adidas և այլն այդ բոլոր ֆիրմաները պատենտները արտադրվում էր Թուրքիայում և վաճառվում Եվրոպայում, Սովետական միությունում, Հայաստանում և այլուր, այսինքն այս երկուսին թույլ էր տվել։ Թուրքիայում աշխատում էին երեխաները, որը անորակ էր, եվրոպական մի քանի երկրներ հասկացան դա և սկսեցին իրենք էլ արտադրել, թուրքական այդքան չի գնում, նույնը նաև Չինաստանը, նաև հագուստ և այլն։ Դա կատարել էր նրա համար, որպեսզի արդյունաբերությունները ոչնչանան այստեղ և մարդիկ կախյալ լինեն իրենցից։ Սովետական միությունում, որպեսզի խառատ, թե ինժեներ, թե ինչ ցանկանում եք լիներ մարդը, տասնյակ տարիներ էր պետք, հետո դրանից հետո սովորելուց հետո, որպեսզի գնար գործարան, մի 10 տարի պետք է աշխատեր, որպեսզի կարողանար մակարդակ ունենալ, հասկանալ ինչ գործողություն է կատարում, դրանք բոլորը ավիրեց։ Էնպես որ այսօր եթե քննադատում եք ինչ-որ մեկին, այս ամբողջի մեղավորը բրուտն է, մարդիկ սովորում են տասնյակ տարիներով, ստանում մասնագիտություն և փուլ է գալիս այդ ամեն ինչը։ Եվ հետագայում էլ նրանց երեխաները չեն կարողանում դա սովորել, քանի որ սովորելու բան չկա, միայն մարքեթինգ և այլն, երկիրները դառնում են ոչնչություն, ինչպես Հայաստանն է դարձել նաև այլ երկրներ։ Այժմ ընտրություններ Հայաստանի Հանրապետությունում։ Նորից եմ կրկնում, ես ասացի մայիսին խոսեմ, թե ում ինչպես կներկայացնեմ, ով է։ Իսկ երբ ներկայացել եմ Վարդանին և Արա Պապյանին, ես դա ոչ թե ես ինքս եմ ցանկացել, ես ասել եմ հնարավոր է այս երկուսը Տրամպի ծրագիր են և ցանկանում են նրանց դնել Հայաստանը փրկելու համար, իսկ այս մնացածի մասին, որոնց դուք բոլորին էլ ճանաչում եք և մի քանիսի մասին կոնկրետ տվյալներ չունեք, այդ ամենի մասին կասվի մայիսին, որպեսզի հունիսին պատրաստ լինեք, հասկանաք, թե ով ում մարդն է։ Միայն այստեղ ասեմ, երբ որ քոր շունը հաչում է, այսինքն բոլոր ՀՀՇ, ՀԿԿ, նաև նիկոլականներ և այս բոլոր ծաղրացուներին, որ հիմա էլ բերում ենք այս լվացքատանը։ Միայն այդ մասին եմ ասել, անցնենք առաջ։ Եկեղեցիների մասին, մեկը գրել էր, դու ասում ես աթեիստ ես, բայց պաշտպանում ես եկեղեցուն։ Ես աթեիստ չեմ և ոչ էլ եկեղեցական եմ, կրկնում եմ, ես այն մարդն եմ, որը կարող է ապացուցել,
որ տիեզերքը դատարկ է, այնտեղ ոչ մի աստվածաբանություն չկա, դա խաբկանք է, դա ես ոչ աթեիստ եմ, ոչ էլ կրոնական եմ, դա այլ բան է, ճշմարտությունն է դա, իսկ նա, թե ես ում եմ համարում աստվածներ, ես համարում եմ աստվածներ հայ աստվածներին և այսօրվա հայ աստվածներին և անցյալի հայ աստվածներին, հայային, որոնք իրականում մարդիկ են եղել, որոնք հասկացել են տիեզերքի, բնության և մարդկության համար օրենքներ են գրել այնպիսին, որ մարդկությունը զարգանա և օգնել են մարդկությանը ստեղծելով մշակվող բույսեր, թե ինչպես ամուսնանան, 7 պորտ և այլն, բոլոր այն մինչ օրս ինչ մարդը գիտի, դա հայ աստվածների ստեղծածն է, իսկ ձեր աստվածի մասին ասեմ, որ այսքան սիրում եք այս աստվածին, այն Քրիստոսը, որը գնաց Հնդկաստան, նորից քրիստոնեություն պրոպագանդելու, որը Մարիամի որդին է, այդ Մարիամին նարկոտիկ տալով, բրուտների այդ ժամանակվա թագավորն է քնել Մարիամի հետ, դրա համար, երբ որ նա իբր մեռելներից սաղացավ, նա ոչ թե սաղացավ և դրանից հետո համարվում է միայն Աստծու որդի, քանի որ նա օրինական բրուտի կնոջ զավակը չէ, այլ մի պոռնիկի զավակ է, իրենց լեզվով ասած, դրա համար նա հանդիսանում է Աստծո որդի, ոչ թե Աստված, իսկ առաջինը նույնպես բրուտների ստեղծած այդ Քրիստոսը, որը խաչվեց, նա իրականում մահացավ, գողացան նրա դին և իբր Քրիստոսը կենդանություն է առել, սա ինչի համար կատարեցին, այն ոսկորները, որոնք գտնվում են և հայերը և հույները ունեն դա ընդհանրապես բրուտների հետ կապ չունի, եթե այսօր ապացուցեն կապ չունի, իսկ այն Քրիստոսը, որը գնաց Հնդկաստան, այդ Քրիստոսը իբր սարերում է մահացել, ոչ ոք տեղը չգիտի, դա նրա համար է արված, որպեսզի չգտնեն գենետիկ կապը սրա և բրուտի հետ, դրա համար է այդպես արված, ինձ թվում է հասկացաք, իսկ ինչի պաշտպանեցի իբր թե կաթողիկոսին և հայ եկեղեցին, քրիստոնյա, քրիստոնեությունը ընդհանրապես Հայաստանից պետք է վերացվի, եթե Հայաստանը հզոր լինի, բայց քանի որ այսօր աշխարհի տերերը Նիկոլի օգնությամբ վերացնում են Հայաստանը, միակ կառույցը, որը արտասահմանի հայերին կարող է միավորվել և ինչ-որ չափով հարստություն է կուտակված այդտեղ, դա հայ քրիստոնյա եկեղեցին է, այդ մասին է եղել խոսքը, մյուս անգամ նման հարցեր չկրկնեք, կամ բոլոր ֆիլմերը նայեք, կամ ասելու եմ ասված է և վերջ, այժմ դուխով տղերքը, այ խոսում են, տեսակ Իրանը ինչ պատասխան տվեց Տրամփին, ինչ զենքերով նրանց պատժեց, այստեղ նույնիսկ Ամերիկայի հաթաթա է տալիս այս կայզյոլը, այս բոլոր կայզյոլները, իսկ այս ողորմությունը միայն Հայաստանի թաղման ծաղիկն է դրել, որ այ տեսեք հիմա էլ Հայաստանը թաղում եմ, ինչ են դրանք այդքան դուխ առել, այս 4 անասունները ինչ են այդքան դուխ առել, նրանց պապան է այդ դուխը նրանց տվել և վերջում կխոսեմ ինչի համար, որպեսզի հասկանաք, այդ դուխը և սրանց ամեն մի բառը, սա բրուտի խոսքերն են, միայն սրանց լեզվով արտահայտած, որ աշխարհը չհասկանա, որ ինքն է դա ասում, ինչպես ինքը մտել է մարախ և
հրյաներին է ներկայացնում իբր աշխարհի տեր, նույն բանն էլ էստեղ է կատարում, ինչի ինքը խոսի, ինքը վերջում աղավնու թևերով կգա աշխարհը փրկելու։ Բա ինչ էր ձեզ թվում, որ այս տականքը ասեց, որ վերջին լաշն է մնացել սրից ծայրին, սա սրա ասած բառերն էր։ Քանի որ այսօրվա տեխնոլոգիաները, տեխնիկան այնքան են զարգացել, որ ամեն քարի վրա կգտնեն հայկական հետ եւ կասեն այ կայզյոլ, ես ինչ ես արել աշխարհի հետ, այս մարդիկ են աշխարհի ստեղծողները, իսկ սրանք բոլորը եկվորներ թալանչիներ են քո նման, ինչ ես սուտ խոսում։ Անցնենք առաջ։ Բուրգեր։ Այս նորից բրուտների ներկայացած բուրգն է։ Եթե այս հիմարությունը դիտես, կհասկանաս, որ ամբողջը լրիվ իբր լցված է եւ մի քանի անցքեր կան այդտեղ բացված։ Սա արդեն ծիծաղելի է թվում։ Ծիծաղելի է թվում եւ եթե սա կառուցել են, ապա եթե 147 մետր իր բարձրությունն է, ապա մինիմում 35 մետր էլ ներքև պետք է քարերից նույն բանը կառուցված լիներ թարս ձևով։ Բայց մեջը դատարկություն է, սենյակներ են, ամբողջ մեջը սենյակներ են եւ ամեն մեկը իր նշանակությունն ունի։ Եվ ինչ էին սարքում եւ չէին փակում, եթե դա գերեզմանոց էր, մի բան էլ նա ուներ այսպիսի մուտք։ Ինձ թվում է արդեն հասկանում եք, եւ հայերից մեկը գրել էր, որ իր հոր ընկերը սովետական միության ժամանակ եղել է եւ այնտեղ հայկական անուններ են գրված եղել, հայկական բացատրություններ են գրված եղել, ինչպես նաեւ ես ասացի, այդ 3 մեծ քարերի վրա կա հայկական նշաններ, հատկապես ֆունդամենտի կողմից, որը նաև մի գիտնական, որին թույլատրել էին իբր այդ քարերի դիրքը որոշեր, մի քարը մի քիչ շեղվել էր, այդ գիտնականը իր սարքերով գտել է այդ ամենը, բայց այդ մասին չի խոսել։ Ֆրանսիայում գտնվող մեկ հայ այդ մասին խոսեց։ Այդ ամենը կթողնեն գաղտնի, որ սա էլ չվերացնեն եւ խոսենք ավելի մանրամասն այլ թեմաների շուրջ։ Իրանական հորեր, իրանական զենք։ Այս մասը շատ ուշադիր լսեք։ Ամբողջ Իրանի տարածությունում, ինչպես հայկական, չգիտեմ, նիկոլական մի հաղորդում էի դիտում Իրանի մասին, որը կարճ են խոսում, ասեցի տեսնեմ սրանք ինչ են ասում։ Ամերիկան եւ Իսրայելը չեն կարող ոչնչացնել, քանի որ Իրանի տակ գտնվում են նախնադարյան հորեր, որտեղով ջուրը տեղափոխվում են քաղաքներ, եւ այդ հորերի ընդհանուր երկարությունը կազմում է 40,000 կիլոմետր, 40,000 կիլոմետր, ուշադրություն դարձրեք, 40,000 կիլոմետրը ինչ թիվ է եւ ինչպես են նրանք դա կառուցել։ Դա հավասար է երկրագնդի շրջանագծի երկարությանը։ Եթե կառուցել են մինչ քրիստոնեությունը, ապա այդ ժամանակ համարենք Իրանում ապրել է 5 միլիոն մարդ։ Իսկ 40,000 մետր եւ այդ ճշտությամբ, որ ջուրը հոսի որտեղ ցանկանում են, նրանք չէին կարող դա կառուցել։ Ինչպես նաեւ մի օգտատեր նշեց, որ Ռուսաստանում ցուցադրում են նաեւ ֆիլմեր, թե ինչպիսի հարդ մակերևույթներ կան քարանձավներում եւ նույնիսկ նկատել են, թե ինչպես են դա կառուցել։ Կրկնություն չլինի ասելը, 111-ի ստեղծած այդ սարքը, որի վրա ես աշխատել եմ մեխանիկական մի քանի դժվար դետալներ գծագրելով, այդ սարքը
կարողանում է ոչնչացնել բոլոր նյութերը։ Ձեր իմացած լազերը կամ պլազման կամ այդ սվարկի ապարատներ եք ասում, կտրող կտրիչները եւ այլն, դրանք բոլորը միայն տաքացնում եւ հեռացնում են մետաղը, իսկ սա ոչնչացնում է, անհետանում է մետաղը, այլևս չես կարող նրան գտնել, իսկ թե լազերի, թե պլազմայի եւ թե մյուս մեթոդներով կարող ես գտնել հետքը այն անցքը, որը փորվել է, թե այդ մնացածը ուր է, իսկ այս դեպքում դա անհետանում է եւ միայն հայ աստվածները, որը միշտ ունեն այդ եւ թարմացնում են այդ զենքը, միայն դրանով են փորել, թե չէ 40,000 կիլոմետր կամ 4,000 կիլոմետր չէին կարող Իրանում դա փորել եւ այն ճշտությամբ, որպիսի այդ թեկությունը ունենար նա, եւ նրանք այդ խելքն էլ չունեին, որ դա կատարեին։ Եվ մի հիմարություն էլ այդտեղ խոսեց, նույնը կա նաև մեր Զանգեզուրում, այ ոչխար, ինչ ես ասում։ Լավ էր մի օգտատեր գրեց, որ միտեղ կա նաև Հայաստանում ինչ-որ մի բան, չեմ ասում ինչ, որի մասին խոսել էի, որ ամբողջ Եվրոպայում կա, ասեց լավ է դրա մասին չգիտեն, իրականում լավ է Նիկոլանք դրա մասին չգիտեն։ Եվ այսօր ինչ եմ ներկայացնում, եթե այդքան հորերը ունեն, սա տիեզերքից նկարահանած մեր տարածաշրջանն է, երեկվա նկարահանում է, երեք չառաջորվա նկարահանում է կատարված, Վանա լիճը կա, Սևանա լիճը կա, իսկ ուր է Ուրմյան, ցամաքել է, սիրելի հայեր, ցամաքել է, չկա այլևս այդ լիճը, միայն քարտեզներում կա այս լիճը, ինքը ցամաքած է, ինչպես նաև Ռուսաստանի տունդրաներ եւ այլն, ամբողջ աշխարհը ավիրել է այդ աննասուն բրուտը, ամբողջը ավիրել է եւ այստեղ էլ լիճի ձևը կա, բայց լիճը չկա, ջուր չկա այստեղ։ Հիմա այստեղ այս բոլոր զենքերը, համարյա բոլոր տեսակի զենքեր է օգտագործում բալիստիկից սկսած բոլոր տեսակի արագընթաց կացերներ եւ այլն դրանց վրա զենքեր Իրանը, որտեղից նրան այս ամենը։ Իրանական զենք, տանկը վերցնենք, դիզայնի տարեր, ռազմական փորձագետները նշում են, որ քարի այս սրա անունն է, աշտարակի որոշ լուծումներ եւ զրահապատման սկզբունքներ ունեն նմանություններ բրիտանական այս տանկի հետ, բայց եթե զենք ես պատրաստում, ամենակարևոր մասը այս զենքի ոչ թե այս գնացող շարժում կատարողն է եւ այլն, ամենակարևորը սրա լուլեն է, եւ եթե սրա այս մասը դու չունես մի 50 տարվա տեխնոլոգիա, դու չէիր կարող դա կառուցել, դրա համար իր բարեկամները տվել են բրուտները, կրակի կառավարման համակարգը, Իրանը տասնամյակներ շարունակ օգտագործել է բրիտանական Մարկոնի ընկերության կրակի կառավարման համակարգը եւ այլն, մնացածը դուք կարդացեք, այս մասին երկար բարակ չասեմ, քանի որ ավելի կոնկրետ հարցեր կան։ Ինձ թվում է հասկացաք, կկանգնեցնեք, կարդաք այս ամենը, թե որտեղից Իրանին այդ ամենը։ Այժմ Իսրայել եւ Տրամպը Իսրայելին պաշտպանը կանգնում։ Հիմա հասկացեք, եթե հայերս լինեինք, նույնպես կզզվեինք 2000 տարի բրուտը իզրայելցիներին ներկայացնում է որպես աշխարհի տեր եւ ինչ կեղտոտ բաներ կա նրանք են անում։ Վերջապես այս մարդիկ էլ ունեն նաեւ համբերություն եւ նրանց համբերության բաժակը լցվեց եւ միացան Տրամպին։ Եվ նաեւ այն փաստը, որ ամերիկյան զենքով իբր հարվածվել է
իրանական աղջիկների դպրոցին կամ քաղաքում այդպիսի վայրերի, նշեմ այստեղ մի բան, նաև 3 հայկական թաղամասին։ Առաջին Արցախյան պատերազմի ժամանակ հիշում էին բոլոր ազատամարտիկները։ Հայերը բաց դաշտերում էին կռվում, իսկ ադրբեջանցիները իրենց հրանոթները եւ այլն դնում էին ադրբեջանական տների արանքում, որ հայերը որ խփեն, ասեն հայերը սպանում են մեր ժողովրդին։ Նույնը է այստեղ, իրանցիների մեծ մասը լինելով նաև ադրբեջանցի, այդ կեղտոտությունը նաև դրանց մեջ կա, եւ բրուտների կեղտոտության գագաթնակետն է դա։ Ոչ մի անգամ նրանց, եթե այդ ռակետները թռչում են 25 սանտիմետր ամենից շատը շեղումով, ապա այդ ռակետները չէին կարող դպրոցի հարվածել։ Եթե նրանք կոնկրետ հարվածել են, այդ մոլին սատկացրել, ապա նույնը նրանք այդ դպրոցին երբեք այդ քայլին չէին գնա։ Սա ներքին կեղտոտ խաղ է, նույնը այն կեղտոտ խաղը իբր Նախիջևան կամ Թուրքիա, դա այդ 3 տականքների Ալիև, Էրդողան եւ Մոլլեքի խաղն է։ Այստեղ ուրիշ բան չկա, նաև դա հասկացեք։ Այժմ ավելի հետաքրքիր հարց, որին միգուցե դուք ուշադրություն չեք դարձել կամ ովքեր արտասահմանում են Հայաստան գալուց միայն խորովածներով են զբաղվել, շատ շուտ էի ցանկանում այս մասին ասել, բայց վերջապես ժամանակն եկավ ասեմ, մասոնները Հայաստանում, ընդհանրապես ըստ բրուտների իբր Ֆրանսիայում է ստեղծվել մասոնությունը, բայց ըստ բրուտների հենց իրենց կանոնադրությունը այսպիսին է, որ մասոնները դրանք հարուստ եւ պաշտոն ունեցող մարդիկ են, որոնք հսկվում են ավելի լավ, քան մյուս ոչխարները։ Այսինքն բրուտների համար բոլորը ոչխար են, իսկ այս կարգի ոչխարները պետք է այսպես ավելի խիստ հսկվեն եւ նրանք կատարեն այն գործողությունները, ինչ որ մասոնների այդ օթյակներում կառաջարկվի։ Այսինքն առաջարկությունը պետք է գա իրենցից եւ պետք է ասվի Հայաստանը վերացնել, ովքեր էլ որ Հայաստանում մասոնական այդ կազմակերպությունների անդամներ են, հələ հունազանդ պետք է հրաժարվեն դրան։ Հայաստանում մասոնությունը գործում է պաշտոնական եւ կազմակերպված ձևով, իդեմս Հայաստանի մեծ օթյակի ՀՄՕ, որը հիմնադրվել է 2002 թվականին։ Ահա հիմնական փաստերը հայաստանյան մասոնների գործունեության մասին 20-26 թվականների դրության։ Կազմակերպչական կառուցվածքը մեծ վարպետ, Հայաստանի մեծ օթյակի ներկայիս մեծ վարպետն է Սևակ Քեշիշյանը, նրան նախորդել են Կարեն Հակոբյանը, առաջին տեղակալի հայ մեծ վարպետը եւ Գիլբերտ Ստեփանյանը եւ այլոք։ Օթյակներ Հայաստանում գործում են ավելի քան 12 ակտիվ օթյակներ, որոնց մեծ մասը տեղակայված է Երևանում, օրինակ Մասիս, Սեր, Ջորջ Վաշինգտոն, Ֆրանս, Արմենիա եւ այլն։ Հասկացաք։ Գտնվելու վայրը ՀՄՕ պաշտոնապես գրանցված է Երևանում։ Կազմակերպությունը նաև հայտարարել է Երևանի արվարձաններում սեփական տաճարի կառուցման ծրագրի մասին։ Սա արդեն վերջնակետ է։ Գործունեության բնույթը գաղափարախոսություն։ Նրանք հետևում են կանոնավոր մասոնության սկզբունքներին, որոնք շեշտադրում են բարոյական ինքնակատայելագործումը, եղբայրությունը եւ հավատը գերագույն էակի հանդեպ։ Այսինքն գերագույն էակը բրուտը այնտեղից ինչ ասեց, սրանց հավատը դա է, որ պետք է կատարեն։ Հայաստանը քանդել, ոչնչացնել, ասել հայերը Հնդկաստանից բերով են, հայերը էշ են, սրանք պետք է այդ ամենը կատարեն։ Միջազգային կապեր։ Հայաստանի մեծ օթյակը ճանաչված է աշխարհի առաջատար մասոնական կառույցների կողմից, ներառյալ Անգլիայի,
Միացյալ Մեծ Օթյակը։ Նրանք պարբերաբար մասնակցում են միջազգային համաժողովների, այդ թվում Երևանում հյուրընկալելով տարեկան հանդիպումներ։ Այստեղ ցուցադրված է նրանց նշանը եւ մասոնականությունը Հայաստանում կարող եք Վիկիպեդիայից վերցնել եւ տեսնել այդ մասին, ինչպես նաեւ Հայաստանի մեծ յոթակը հիմնադրվել է Վիկիպեդիայից հեսա թվականին Կոլումբիայի, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի մեծ օթնյակների ներկայացուցիչների կողմից։ Հայաստանի մեծ օթնյակը ունի փոխադարձ ճանաչում Անգլիայի Միացյալ Մեծ Օթյակի հետ։ Բացի սրանից կան նաեւ անգլախոս եւ ռուսախոս օթյակներ, օրինակ Լորդ Բայրոն, որոնք նախատեսված են Հայաստանում բնակվող կամ այցելող օտարերկրյա եղբայրների համար։ Կարևոր է նշել, որ մասոնները սովորաբար չեն հրապարակում իրենց անդամների ամբողջական ցուցակը, բայց օթյակների անունները գաղտնիք չեն։ Հասկանալի է, թե ովքեր են այդտեղ, ովքեր են գալիս, ինչ հրահանգ են տալիս եւ ահա նաեւ մեկ կապ նաեւ, թե ինչպես քանդել ավիրել Հայաստանը։ Ստացվում է, որ Հայաստանի մեծ օթյակի հովանու ներքո գործում են մի քանի օթյակներ, որոնցից յուրաքանչյուրն ունի իր անվանումը եւ համարը։ Դրանց մի մասը հիմնադրվել է սփյուռքահայերի կողմից ԱՄՆ, Ֆրանսիա, իսկ հետո տեղափոխվել կամ բացվել է Երևանում։ Դրա համար էլ սփյուռքահայերը կոմունիստների ժամանակ այդ պոռնիկները չէին բարձրացնում նաեւ Վիլսոնյան Հայաստանի հարցը։ Ահա հայաստանյան ամենահայտնի օթյակները։ Մասիս թիվ 1 ամենահին եւ մայր օթյակն է, որի հիման վրա ձևավորվել է հմոն։ Հայաստան թիվ 2 կենտրոնական օթյակներից մեկը։ Ջորջ Վաշինգտոն թիվ 3 հիմնադրվել է ամերիկահայ մասոնների աջակցությամբ։ Ֆրանս-Արմենիա թիվ 4 ունի սերտ կապեր ֆրանսիական մասոնական ավանդույթների հետ։ Սեր թիվ 5 գործում է Երևանում։ Հայք թիվ 6 անվանված է ի պատիվ Հայոց նահապետի։ Արարատ հաճախ օգտագործող անուն է տարբեր ծիսակարգային խմբերի համար։ Արդեն հասկանում եք, կարող է մի շենքի վրա կարդայիք Արարատ է գրած, ասեք այս ինչ լավ է, դեռ Նիկոլա Արարատը չի հանել, բայց չմոռանաք նաև այս նշանը տեսնել, այսինքն դա Արարատը եւ հայությունը վերացնող այդ պոռնիկներն են, ուրիշ ոչինչ։ Ինձ թվում է մասոնների օրենքը լրիվ ասացի, դրանից հետո նորից նույն հարցերը չտակ։ Նորից եմ կրկնում, մասոնությունը ստեղծվել է Ֆրանսիայում, բայց տերերը միշտ հասկացեք, որ բրուտն է, եւ մասոնները պետք է լինեն գործարար եւ հարուստ մարդիկ, որոնք եղանակ են ստեղծում տվյալ երկրում, եւ մասոնները պարտավորվում են ընդունելով մասոնությունը կատարել վերևից եկած բոլոր հրահանգները։ Ինձ թվում է հասկանալի է, այլևս հարցեր չեն լինի։ Այժմ Սորոսի մասին։ Սորոսի գրասենյակներ, բայց հասարակական հիմնադրամներ հայաստանյան կազմակերպությունը։ Անվանումը պաշտոնական անուն է, բայց բաց հասարակական հիմնադրամներ Հայաստան։ Գտնելու վայրը Երևան, Սարմենի փողոց 7 շենքում։ Այսպիսի հայտնի կազմակերպություններից են օրինակ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը, Սակունցը, իրազեկ քաղաքացիների միավորումը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը։ Հիմա կբացատրեմ այս ամենը ինչ է իրենից ներկայացնում, որպեսզի հասկանաք, ոչ թե սրանք օգնություն են, անունը դա է, բայց այլ բան է իրենից ներկայացնում։ Բաց հասարակության հիմնադրամները Հայաստանում կազմակերպությունը 97 թվականից ի վեր Հայաստանում իրականացրել է ավելի քան 53 միլիոն ներդրում դոլարի։
Ֆինանսավորումը հատկացվում է դրամանիշների տեսքով տարբեր հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների, կրթական հաստատությունների ֆինանսավորման ծավալները, տարեկան բյուջե, վերջին տարիներին 22-23 թվականներին կառուցվածքային փոփոխությունները, հիմնադրամի տարեկան հատկացումները Հայաստանում կազմել են միջինից 1,5-ից 1,8 միլիոն։ Հիշեք, այս փոքրիկ թիվը 1,5-1,8 միլիոն թիվը եւ անցնենք առաջ, որպեսզի հասկանաք, երբ որ ասում եմ ծախվում եք $100-200 այ պոռնիկներ, վերջացրեք Հայաստանի վաճառքը, չեն հասկանում։ Հիմնական շահառուները եւ ոլորտները։ Հիմնադրամը ֆինանսավորում է հարյուրավոր կազմակերպությունների, որոնցից ամենախոշոր հատկացումներն ստացել են մարդու իրավունքներ եւ արդարադատություն, իբր Հելսինկյան քաղաքացիական անսամբլեայի Վանաձորի գրասենյակ, տարեկան 130 միլիոն ԱՄՆ $, դրա համար այդ սակունցը հետևը պատռելով Հայաստանի վերջը բերողների թիկունքին կանգնած է։ Տրանսֆերների International հակակոռուպցիոն կենտրոն, մոտ 180 միլիոն։ Այստեղ ոչ թե սրանք պաշտպանում են մարդու իրավունքները կամ սրանք հակակոռուպցիոն կենտրոն են եւ որպեսզի Հայաստանում կոռուպցիա չլինի, այլ ընդհակառակը այս գումարները սրանց տրվում է, որ մարդկանց ճնշեն, իսկ եթե պետք է մի անասունի, որոնք Նիկոլենք են իբր բերել եւ հայերը դրան ծեծել են իբր լեսբիա եւ այլն, կամ ինչ-որ մի հարցով, ապա դրանց դա պաշտպանի, իսկ մնացածին ժողովրդին դնեն մսաղացի մեջ եւ աղան, եւ այստեղ որքան կոռուպցիան բարձր, այնքան Սորոսյան այդ հիմնադրամը ավելի լավ է աշխատում, հակառակ գործողություն են կատարում, բայց անունը այլ է, անկախ լրատվամիջոցներ, հետաքննող լրագրողների հայկական կոմիտե, հետաքննող, թե ինչն են հետաքննում, այսինքն այստեղ լուսաբանվում է, թե ովքեր են հայեր, ովքեր են իրոք անասուններ, եւ սրանք այդ ամենը ներկայացնում են այդ ձևով, իրազեկ քաղաքացիների միավորում, մոտ 238 միլիոն $, են ստացել, աջակցություն են ստացել նաեւ Ֆակտոր ԱՄ, Ազատություն ռադիոկայանը եւ տարբեր մարզական հեռուստաընկերություններ, Ցայք, Ալտ, Լորի հեռուստաընկերությունը, այսինքն վերևից ներքև բռնաբարում եւ խեղաթյուրում են հայ ազգին։ Կրթություն եւ առողջապահություն ֆինանսավորվել է Երևանի պետական համալսարանը ընդհանուրը մոտ $770 միլիոն, ամերիկյան համալսարանը $1,000, $770,000, ամերիկյան համալսարանը, ինչպես նաեւ պալիատիվ խնամքի զարգացման ծրագրեր, արդարադատության եւ մարդու իրավունքներ, ամենախոշոր բաժինը։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ, ղեկավար Արթուր Սաքունց, մոնիթորինգ զինված ուժերում եւ մարդու իրավունքների պաշտպանություն, լրիվ խեղաթյուրումներ են այս ամենը, նաեւ այդ ուսման համար եւ համալսարաններին եւ դպրոցներին, որ տրվում է այս 700,000 կամ 100,000 այդ գումարները, որոնք գումար չեն իրականում, դա խեղաթյուրելու, դասագրքերը, մարդկանց, երեխաներին, ուսանողներին, այդ ամենը դրա համար է կատարվում, ամեն տեղներ են խոժել, սարդի նման են ոտքերը ամեն տեղ գցած, Հայաստանը լրիվ բարոյազրկել են, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների, դատավարական բարեփոխումների խորհրդատվություն, իրավունքների պաշտպանություն, Տրանսֆեր International հակակոռուպցիոն կենտրոն եւ այլն, այդ ամենը արդեն գիտեք։
Տեղեկատվական անվտանգություն և մեդիա, իրազեկ քաղաքացիների միավորում, Դանիել Իոնիսյան, Խոսքի ազատություն պաշտպանության կոմիտե, լրագրողների իրավունքների պաշտպանություն, այսինքն այս լրագրողներին տրվում են գումար, նաև նրանց պաշտպանում են, եթե հանկարծ Հայաստանի մասին սխալ են խոսում և մարդիկ ասում են, որ այ լրբի լակո, դու սխալ ես խոսել, պետք է ճիշտն ասես, և նրան պաշտպանում են։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոն, իրական աշխարհ, իրական մարդիկ, Նիկոլի ասած իրական Հայաստանի քարտեզը, դրա համար աջակցություն միավ ձավնո ապրող մարդկանց, պալիատիվ խնամքի ծրագրեր, անբուժելի հիվանդությունների խնամքի որակի բարձրացում, սա ոչ թե դա է կատարվում, այլև այն ինչ որ Հայաստանում կատարվում է, որ անբուժելի են, փորձում են ավելի շատ տալ դեղեր, որպեսզի ընդհանրապես չբուժվեն։ Ֆինանսական թափանցիկություն, հիմնադրամի վերջին հաշվետվությունների համաձայն 24-25 թվականների սկզբի համար նախատեսված դրամաշնորհները տատանվում են 20 միլիոնից մինչև 100 միլիոն կախված ծրագրի 100,000, 20,000-ից 100,000 դոլար կախված ծրագրի տևողությունից և բնույթից։ Այս ամենը ինչ սկզբում ասացի, այս բոլորը 100,000-ներով է, ոչ թե միլիոններով, 100,000 դրամ կամ սկզբում էլ դրանք սա 100,000 դրամներ են, միլիոնի իսկի չեն ասնում։ Դրա համար, երբ որ ասում եմ 100 դրամով ծախում եք այ պոռնիկներ, թարգեք Հայաստանը ծախել, հենց այս սրա մասին է խոսքը։ Խոշոր մեդիա հարթակներ, հետաքննող լրատվողներ, ստանում եք կայուն աջակցություն տարեկան մոտ 50,000-ից 80,000 դոլար կոռուպցիոն բացահայտումների և հետաքննությունների համար։ Եթե հայերն են ինչ-որ մի ֆիրմա բացել, կասեն կոռուպցիա է կատարվել, իսկ եթե Հայաստանը թալանում են, այդ մասին չի խոսվի։ Իրազեկ քաղաքացիների միավորում, վերջին տարիներին ստացել է 250,000 դոլար, ֆակտոր և այլն։ Այդ բոլորը, նաև այդ փոքր գումարների 250,000-ը, որը տրվել է աշխատավարձի ձևով սրան նրան և այլն բաժանվել մարդկանց սուտ խոսալու համար, սրանով վաճառել են Հայաստանը։ Եթե Սորոսի լրիվ գումարները հաշվես, մի 20 միլիոն գումար Հայաստանին չի տվել այս տարին, թող լինի 50 միլիոն դոլար, 50 միլիոն դոլարով, երբ որ այդ ասում եք Կարապետյան, այդ Կարապետյան պոռնիկ այդ հարուստը կարող էր Հայաստանին տալ 100 միլիոն, ասեր թարգեք, երեխեք մեկ վերցնի դա, մեկ ծախվի, և նրանք չծախվեին։ Մարզական և մասնագիտացված մեդիա, մարզական հեռուստաընկերություններ, օրինակ ՑԱԻԿ, Անկյուն 3, ֆինանսավորում են տեղական ժողովրդավարությունը զարգացնելու նպատակով։ Բուն TV, գիտակրթական հարթակ, որը ստացել է դրամաշնորհներ դասախոսությունների և կրթական բովանդակության ստեղծման համար, այսինքն հայերը պետք է անասունի պես լինեն, պետք չի որ խելացի հայեր լինեն և այլն։ Մեդիա իրավունքների պաշտպանություն, խոսքի ազատություն պաշտպանության կոմիտե զբաղվում է լրագրողների դեմ ճնշումների մոնիթորինգով, 30-ից 40,000 տարեկան դոլարով ծախում են այս պոռնիկները Հայաստանը։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոն իրականացնում է մեդիագրագիտական դասընթացներ դպրոցներում և այլ բուհերում։ Ինչ գրագիտական դասընթացներ, այսինքն հավատան ձեզ, լսեն ձեզ և միայն դուք եք ճիշտը և այդ է բացարձակ ճշմարտությունը։ Հիմնականում գումարներն ուղղվում են աշխատավարձերին, տեխնիկայի գնմանը, տեսախցիկներ և այլն իրավաբանական ծառայություններին, երբ լրագրողներին դատե են տալիս իրենց հրապարակումների համար։ Պատմական ցուցանիշներ, նախորդ տարիների այստեղ ուշադրություն, հիմնադրամը տարեկան դրամաշնորհներ է տրամադրել միջինում 35-ից 60 տարբեր կազմակերպությունների։ Ներկա կարգավիճակ 23 թվականից բաց հասարակական հիմնադրամներ Հայաստանը
դադարել է գործել որպես գլոբալ ցանցի մասնաճյուղ և վերածվել է անկախ տեղական հիմնադրամի։ Այս նոր կառույցի միջոցով ֆինանսավորումը մինչև 25 թվականը աստիճանաբար նվազեցվում է։ Ինչի համար, քանի որ արդեն Արցախը տվեցին, Զանգեզուրն էլ տալիս են, Հայաստանը քանդում են, էլ հիմնադրամը այստեղ անելու ինչ ունի։ Եվ այդ բոլոր պոռնիկներին երբ որ հավաքում ես, երբ որ ասում եմ 120,000 մարդ պետք է գնդակահարվի այս մեդիաներով, ամեն ինչով, հատկապես սրանք պետք է գնդակահարվեն, ասում եք ինչ եք Հայաստանի մասին վատ է խոսում։ Հիմնական գործընկերներ, այսօր ֆինանսավորումը կենտրոնացված է մի քանի խոշոր կոալիցիոն կամ առաջատար ՀԿ-ների շուրջ, որոնք են ժողովրդավարության զարգացման հիմնադրամը, ժողովրդավարության, որն այժմ հանդիսանում է հիմնական դրամաշնորհաբաշխողներից մեկը, Հելսինկյան քաղաքացիական անսամբլեայի Վանաձորի գրասենյակը, վանաձորցիներն էլ այդ պոռնիկին այդտեղ պետք է սատկացնեն, Տրանսֆերների ինտերնացիոնալ հակակոռուպցիոն կենտրոնները, իրազեկ քաղաքացիների միավորումը։ Այժմ նորից անցնենք Իրանին, երբ որ ասում են իրանցիները հին ազգ են, իրանցիները երբեք հին չեն և հին չեն եղել։ Թուրքեր են ներխուժել այդտեղ, ինչպես նաև Հայաստանում, ուշադրություն դարձրեք Հայաստանում։ Թուրքերը ներեն խուժել և այնտեղ և Հայաստան։ Եվ այստեղ եթե հայեր կամ այլն ներեն խուժել, այդ մասին հայերի քանակը Իրանում տալիս է։ Սինթի, նայեք որ մասից է, Իրան են եկել և Թուրքիա, մի քիչ էլ Հայաստան։ Անցնում ենք առաջ։ Իրան նաև որտեղից են եկել, Պաթան, դուք ասում եք, որ տեսակները, ես ասում եմ, Իրան են եկել սրանք։ Բուրուշո, տեսակը նորից եկել է Իրան, մի քիչ էլ Հայաստան։ Ուզբեկներ, նաև էստեղ են։ Օյգուրներ Իրանում, այսինքն և այստեղ այդ տարիներն է, Քրիստոսի այդ 1100-ից մինչև այդ թվերին սրանք են եկել, մյուսներին ինձ թվում է նայում եք, սրանք երբ են եկել Քրիստոսից առաջ, այս բուրուսուները և նաև այստեղ Քրիստոսից հետո այս թվականներին, այս ամենը ինձ թվում է հասկացաք, թե նայեք ուշադիր, ես չպետք է ասեմ և կտեսնեք, որ Իրանում իրանցի այդպիսի ժողովուրդ չկա, պարսիկ ժողովուրդ չկա, սրանք բոլորը միավորվելով անունը դրվել է պարսիկ, վերացնելով հայերին այստեղից։ Նորից եմ կրկնում, եղել են միայն հայերը և Պաղեստինը այստեղ և այստեղ ադիգեյցիները, իսկ աֆրիկացիները այստեղ եղել են կենտրոնում, այդ մի քանի ցեղերը, իսկ հնդկացիք եղել են այստեղ և հնարավոր չէր, որ այստեղ հայերը չգային, այստեղ հայերը չգային, այստեղ հայերը չգային, հասկանալի է, քանի որ հայերի ճանապարհորդությունը և հայկական այդ ճանապարհորդական և աշխարհի բոլոր մասերում գտնվել է, նույնիսկ ձեր սիրած այդ Աստվածաշունչն է ասում։ Այստեղ նաև էթնիկ կազմ մոտավոր տոկոսներով, պարսիկներ 61, ադրբեջանցիներ 11, քրդեր 10, լուրեր 6, բելուչներ 2, արաբներ 2, թուրք և այլն 2, իսկ մնացածը հայերը, վրացիները, ասորիները 1% էլ չեն կազմում։ Հիմա հասկացաք, որ այդ բոլորը, ինչ որ ասում եմ, այդ Հնդկաստան, այդ Ռուսաստանի, եթե Ուրալից են կողմ վերցնում ես, բոլորը այդտեղից բերվածներ են, այդ պոռնիկ բրուտը բոլորին այդտեղից է բերել, որպեսզի պարզ լինի ձեզ, իսկ այս քարտեզները, որից այս հատվածները կտրել ձեզ ցուցադրում եմ, սա բրուտների ստեղծածն է, սա իմ ստեղծածը չէ, որ չասեք այստեղ
սուտ ինչ-որ բան կա։ Այժմ անցնենք մեր սիրելի Նիկոլին և Աննային նվերները ովքեր են տվել։ Եվ այս պոռնիկները, որոնք Հայաստանը քանդում ավերում են, Իմ քայլը բարեգործական հիմնադրամ, ֆինանսական ցուցանիշներ, 25 թվականին հիմնադրամի բյուջեն աճել է ավելի քան 3 անգամ, կախված շահառուների թվի տասնապատիկ աճի հետ։ Խոշոր ներդրողներ հրապարակված ցանկերում նախկինում նշվել են այնպիսի անուններ, ինչպիսիք են Արա Աբրահամյանը, $100,000, Հայաստանի էլեկտրական ցանցերի փակ բաժնետիրական ընկերությունը, 33.5 միլիոն դրամ, Ինեկո բանկը, նորից փակ բաժնետիրական ընկերություն, 24.3 միլիոն դրամ եւ այլն։ Եվ հետո դրանից հետո ասում եք, հայ հարուստները օգնեն Հայաստանը ոտքի կանգնի։ Հայ հարուստները այս Արա Աբրամյան պոռնիկի հետ միասին օգնում են, որպեսզի Հայաստանը քանդեն այս պոռնիկ Նիկոլն ու Աննան։ Էլ դրանից են կողմ ինչ եք ցանկանում։ Միջազգային ֆինանսական կորպորացիա ԻՖՍ համաշխարհային բանկի խմբի անդամ հանդիսացող այս կառույցը եղել է բանկի երկարամյա գործընկերն ու բաժնետերը այս Ինեկո բանկի։ Վայ Հայաստան։ Սփյուռք Արա Աբրահամյանը որպես Ռուսաստանի հայերի միության եւ համաշխարհային հայկական կոնգրեսի նախագահ իր երկարամյա գործունեության ընթացքում տարբեր մակարդակների կապեր է ունեցել եւ Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների հետ։ Ստորև ներկայացված են նրա հիմնական կապերը։ Սա համաշխարհային հայկական կոնգրեսի հետ ինչ գործ ունի։ Վլադիմիր Պուտին, Ռուսաստանի նախագահ Արա Աբրահամյանը հայտնի է իր սերտ կապերով Կրեմլի հետ։ Նա հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության նախագահային կից ազգամիջյան հարաբերությունների խորհրդի նախագահության անդամ։ Թվականին սեպտեմբերին Վլադիմիր Պուտինը շնորհել է նրան Ռուսաստանի հայերի միության նախագահ վերընտրելու առթիվ։ Ինչի մասին է խոսքը եւ ինչի մասին եք ցանկանում իմանալ, երբ որ նաեւ պուտինյանները ուղարկում են սրան ամբողջ աշխարհի հայերին թունավորեն։ Նիկոլ Նարիմանով Արա Աբրահամյանը հիմնականում ասոցացում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի նախկին իշխանությունների, հատկապես Սերժ Սարգսյանի հետ։ Եվ այսօր Նարիմանով, այ պոռնիկ, այ ադրբեջանցու վաստակ, եթե դու պնդում ես, որ Նիկոլը հեղափոխություն էր արել, Նիկոլի այդ հեղափոխության օգնականը եւ Արա Աբրահամյանի օգնությամբ, հենց դա դու ես։ Սորոսյան Նիկոլ, Գագիկ Ծառուկյան, թեև նա շարժմանը միացավ վերջին պահին, նրա կուսակցության եւ ռեսուրսների ներգրավումը վճռորոշ էր, երբ որ Նիկոլը իբր հեղափոխություն էր անում։ Փաշինյանը Լոնդոնում հանդիպել է բրիտանական հետախուզության M16 ներկայացուցիչների հետ եւ ստացել հրահանգներ կամ աջակցություն։ Դրա համար Նիկոլը, երբ որ մատաթափ տալիս խելագ մնացեք, այդ թեովա նրա հետևի կանգնած է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ 19 թվականի հունվարին Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում Ջորջ Սորոսից հանդիպման հրավեր է ստացել, սակայն հանդիպումը չի կայացել աշխատանքային գրաֆիկի պատճառով։ Հետագայում մի ֆիլմ կցուցադրեմ այս պոռնիկի սուտ խոսալու համար։ Սորոսը բրիտանական ակադեմիայի պատվավոր անդամն է եւ ստացել է բազմաթիվ միջազգային պարգևներ։ Արդեն հասկացաք Սորոսը ով է։ Քանդել Հայաստանի Հանրապետությունը, գրանտառուներ Հայաստանում հիմնադրամը Սորոսյան 97 թվականից ի վեր տրամադրել է շուրջ $53 միլիոն դրամաշնորհներ։
53 միլիոնով այ պոռնիկներ, վաճառեցիք երկիրը, կադրային նշանակումներ։ Հեղափոխությունից հետո բարձր պաշտոններ ստացան անձինք, ովքեր նախկինում կապված են եղել հիմնադրամի կողմից ֆինանսավորվող ՀԿ-ների հետ, օրինակ Արմեն Գրիգորյան, Դանիել Իոնիսյան եւ այլն, բոլորի անունները հետագայում կտամ, ռուսական կողմի պնդումները, ռուսական Դաշնության արտգործնախարար Լավրովը 24 թվականին հայտարարել է, որ Փաշինյանը նախկինում ղեկավարած ելք դաշինքը եւ նրա շարժումը կապված է եղել Սորոսի հիմնադրամի հետ։ Իսկ այս ամենը սրանք փաստեր են, այս Լավրովը սուտ չի խոսում եւ Լավրովին եթե նաև մեղադրում եք, ճիշտ է, ես ոչ Լավրովին, ոչ Ռուսաստանին, ոչ մեկին չեմ սիրում, բայց Լավրովը ճիշտ ասեց, բերեք տվեք 5 շրջանը, քանի որ բրուտն է հրամանը տվել առանց կռվի, թող 2 շրջանն ու Արցախը մնա, ոչ, պետք է վաճառեին, բրուտը այդպես էր կարգադրել։ Այժմ Նիկոլի պատի մասին, արևմտյան աջակցությունը, Փաշինյանն իր քայլերում վստահ է, քանի որ ունի Մեծ Բրիտանիայի եւ Եվրամիության քաղաքական աջակցությունը, ժողովրդավարության բրենդ։ Արևմուտքը Փաշինյանին դիտարկում է որպես տարածաշրջանում ժողովրդավարության առաջամարտիկ, ինչը նրան տալիս է որոշակի անձեռնմխելիություն միջազգային հարթակներում ուժային կառույցների վերահսկողությունը, ներքին դաշտում նրա վստահության հիմնասյունը ուժային համակարգն է։ Հեղափոխությունից հետո ոստիկանությունը, ԱԱԾ-ն եւ պաշտպանության նախարարությունը համալրվեցին նրան լոյալ կադրերով, բարձր պարգևավճարները եւ համակարգային բարեփոխումները, օրինակ պարեկային ծառայությունը, ամրապնդեցին նրա վերահսկողությունը ներքին կարգ ու կանոնի նկատմամբ։ Այստեղ արդեն հասկանում եք, որ ով է Նիկոլի թիկունքը պահում, եւ այդ որ Ֆրանսիան 30 միլիոն տվեց, Անգլիան տվեց, Եվրամիությունը տվեց եւ միայն ոստիկանական մեքենաներ, սարքեր եւ այլն, հասկացաք ում համար են այս ամենը արել, այ անասուններ, որ վաճառում եք երկիրը, ոչ թե ժողովրդին եմ ասում, այդ ծախվող անասուններին։ Եվ երբ ներկայացրեցի Իրանում, որ պարսիկ այդպիսի ազգ չկա, դրանք բոլորը միավորված դրանք են, հիմի հասկացաք սրանք ովքեր են, հիմի հասկանում եք, որ սրանք հայ չեն, թե դեռ կասկածում եք, դա արդեն ձեր իրավունքն է։ Եվ այժմ անցնենք հիմնական հարցին եւ վերնագիրը բոլորը հանած մեկ, բացատրականը տալիս է։ Ճիշտ է, մի քիչ երկար կտևի այս ֆիլմը, բայց բացատրականը տալիս է։ Տրամպը իր նստելու ժամանակ հայտարարեց. Կանադան ինչի է այդպես լինում, թող միավորվի դառնա մեր 51-րդ նահանգը։ Այսինքն ինչ էր ուզում ասել, ուզում էր ասել Կանադայի ժողովուրդ, այ ոչխարներ, 18 միլիոն ձեր ամսական դախոդը տալով սրան, ենթարկվելով սրան, առանձնացեք մեզ հետ միացեք եւ միասին պայքարենք այս գանգրենայի դեմ։ Նույնը, երբ որ բարձրացեց Գրենլանդիայի հարցը, նաեւ ասեց, որ սա էլ պետք է ձեռքներից վերցվի, քանի որ ոչ թե դա Դանիայինն է, այլ սրանն է, եթե անուն է դրել Դանիա կամ սրան Կանադա, այդ բոլորը իրենն է։ Եվ այս մարդուն, երբ որ ձեռք է կառնում, նա սխալ ոչ մի արտահայտություն այստեղ չարեց։ Ճիշտ է ինքը իրեն ծաղրածուի նման է պահում եւ ինչ որ խմբի ծաղրածուն է ինքը, բայց ինքը ճիշտ է խոսում։ Իսկ ամբողջը դա պատկանում է բրուտին։ Եվ հիմա Իրանի հետ կապվածը մի փոքր ավելի պարզ ասեմ, որպեսզի հասկանալի լինի։ Բրուտը Իրանի, որը այդ թվականներին 1900-ից մինչև 1960-ական թվականները ամենահարուստ նավթով գազով երկիրն էր, ամբողջ հարստությունը սրանցն էր,
եւ թուլափայ էին տալիս, ինչպես Սորոսները թուլափայ տվեցին Հայաստանը քանդելու, այնպես էլ թուլափայ էին տալիս այդ Ալա Խոմեյնիներին կամ իբր նոր Իրանի այդ շահին, իսկ մնացած ամբողջը տանում իրենց։ Եվ այս մարդու ասածը որն էր, որ այդ պորնիկներ ձեր երկրի տված օգուտով այս պորնիկ բրուտը մեզ վարկեր է տալիս, մեր մոտ ներդրումներ է անում 1935 թվականի մինչև 57 թվականի տվյալներով 760 միլիարդ, որը այսօր եթե հաշվես այդ գումարները դոլարով, ապա կլինի մի 20-30 տրիլիոն դոլար։ Հասկացաք հիմա այս մարդու ասացի իմաստը։ Այսինքն այս պորնիկը ձեզ թալանել է, ձեր թալանածը տալիս է մեզ վարկի ձևով, մենք էլ նորից գալիս ենք գազը նավթը ձեզնից տանում ենք, էլի իրեն ենք հարստացնում, թարգեք այդ ամենը, վերցրեք ձեր ձեռքը եւ այդ ալաթոլա մալաթոլաներին ադրբեջանցի ոչնչացրեք, որպեսզի ձեր երկիրը լինի ազատ, սրանք էլ չկարողանան օտար գումարները իրենցը համարելով ներխուժել էստեղ եւ մեզ տալ, նույնը սրանց որ ասում էր, հասկացաք արդեն այս մասին ինչ էր ասում, Կանադա միացեք, եւ այսօր հայաստանցի եւ հայերը որ շաշմաս խոսում են, կտեսնեք, կպատժվին, այո, դեռ սրանց ուժը քիչ է, միգուցե սա պատժի, բայց սրանք ճիշտ ուղու վրա կանգնած են եւ ինչ է սրա կապը հատկապես Պուտինի հետ, սրանք էլ են փորձում առանձնանալ։ Ես ռուս մի քանի գիտեմ նաև Իվան Իվանովիչի հայտարարություններից, որ սրանք նույնպես փորձում են պոկվել եւ սրանց համար նաև հարցը այդ կրոնական հարցը եւ ես ասել եմ իրենց կարող եմ օգնել, որ ոչ մի կրոն չլինի, սրանք բոլորը կարող են միավորվել այդ ամենին։ Հիմա հասկանում եք, թե ինչ էր այս մարդը այդ ամենը բարձրացնում։ Դա գիտեք ինչ է դուրս գալիս, ոնց որ սրան թալանում է, այդ թալանածը բերում է սրան պարկով տալու, միևնույն ժամանակ սա գալիս է նորից սրանից ապրանք գնելու, համ սրան է պարկ, համ էլ նորից ապրանք է գնում ավելի պարկերի մեջ խորասուզվելու համար։ Եվ այժմ պարզ է, թե սա ինչ է կատարում, եւ այն որ խփեցին երեխաներին, խփեցին հայկական թաղամասին, այդ լրիվ է այդ ադրբեջանցի, այդ իրանական այդ ղեկավարներն են անում, ոչ թե սրանք են անում, նորից եմ կրկնում, ամենահեռու հեռահար սրանց զենքը թռչում է եւ 25 սանտիմետր միայն շեղումով կարող է հարվածել, դրա համար այդ ալաթոլլա կոչված այդ մոլլին տեղում սատկացրեցին, մյուս անգամ սխալ բաներ չասեք, եւ նաեւ բացատրության փաստեր բերեմ մի քանի բաներ, որ ձեզ պարզ լինի, առաջ աշխատում էին ձին եւ եզները եւ մարդիկ հնձում, մեկ այս կոմբայնը կատարում է 1000 ձիու աշխատանք եւ միևնույն ժամանակ կատարում է նաեւ հնձելու ժամանակ կատարում է նաեւ մի քանի տասնյակ հազար մարդու աշխատանք մեկ այս մեքենան ցանող հնձող եւ այլն նաեւ այլ փաստեր բերեմ նույնիսկ այսօր այս մեքենաները բոլորը չեմ ցուցադրում Երբ որ ցանում է, նա միևնույն ժամանակ մեկ հատիկի հետ մեկ այդ հարստացնող նյութերը նավոզներ է լցնում, միևնույն ժամանակ նաև մի փոքրիկ ջրում է եւ փակում բերանը։ Ամբողջ գործողությունը կատարում է ավտոմատացված, այսինքն սրանք մի հատը մի քանի հազար մարդու, մի քանի հազար կովի եւ եզի աշխատանք է կատարում։ Նույնը, եթե վերցնենք մինչև 80-ական, 90-ական թվականների տոկառնի հաստոցը, ֆրեզերնի եւ այլն այս բոլոր հաստոցները, այսօրվա CNC-ները, այս ավտոմատացված սարքերը, նրանք կատարում են այս սա
կատարում է S2-ի, միայն սա կատարում է S2-ի մի 30-40-ի աշխատանք ավելի ճշգրտված եւ ավելի արագ, քան սրանք, երբ որ մարդը պետք է կատարեր, փոխեր այս ամեն ինչը, ինստրումենտը նորից նալատկա աներ եւ այլն, սա այդքան ժամանակում կատարում է։ Հասկացաք հիմի, թե այս մարդը ինչի դեմ է բողոքում։ Գիտությունը, տեխնիկան գնում է առաջ, աշխարհի 70%-ը մաքուր խմելու ջուր չունի, մարդիկ վազվզում են առավոտից երեկո, 6 միլիոն ոչ գրանցված միայն ծայրաստիճան փողոցներում քնող աղքատներ ունի միայն ինքը։ Երբ որ աշխարհի ամենահարուստ, ամենամեծ տեխնոլոգիապես զարգացած երկիրն է, հասկանում եք արդեն հարցը ինչի մասին է խոսքը եւ այս մարդը ինչի մասին է խոսում։ Փող Բրիտանիայում, մասնավորապես Լոնդոնում, տեղակայված են հետևյալ խոշոր կառույցների գլխավոր գրասենյակները։ Ազգերի համակեցության, սա 56 անկախ երկրների միավորում է, որի քարտուղարությունը գտնվում է Լոնդոնում։ Այս 56 երկրները նրանք են, որոնք ծառաներն են իրեն, եւ երբ որ միտեղ ինչ-որ բան կատարվի, սրանք անմիջապես ջրում են, որպեսզի Տրամպի նման այս գործողությունը, որ կատարում է, չկարողանան պոժոժ անել ոչ մեկը։ Միջազգային ծովային կազմակերպություն, ՄԱԿ-ի մասնագիտացված գործակալություն, որը պատասխանատու է նավագնացության, անվտանգության եւ շրջակա միջավայրերի պահպանության համար, երբ որ ասում էի, որ 12-րդ դարում հայկական առևտրական նավատորմը ավելի մեծ էր, քան սրանցը, եւ սրանք գիտեն, որ ծովերն է կարևորը եւ գտնվում է իրենց մոտ։ Էլ ինչի մասին եք ցանկանում իմանալ։ Վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկ, միջազգային ֆինանսական հաստատություն, որն աջակցում է մասնավորապես հատվածի գործունեությանը, միջազգային հեռահաղորդակցության արբանյակային կազմակերպություն եւ միջազգային սուրճի կազմակերպություն։ Էլ ինչի մասին եք խոսում։ Սուրճից բրդացավ ամբողջ աշխարհն իրանցն է, մենք միայն ոչխարներն ենք։ Միջազգային կառույցներ, որոնք ունեն ներկայացություններ, չնայած իրենց կենտրոնակայանները այլ երկրներում են, Բրիտանիայում գործում են հետևյալ կառույցների գրասենյակներ։ Միավորված ազգերի կազմակերպություն ունի մի շարք գործակալությունների ներկայացուցիչներ, այդ թվում միջազգային միգրացիոն կազմակերպությունը եւ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակը։ Այս երկուսի մասին ավելի մանրամասն ասեմ։ Հենց իրենք են հայտարարում եւ իրենք են հրամայում, ինչպես Նիկոլին ասել էին, Անգլիայում կան այսքան նեգրեր, որոնք լավ չեն պահում, պետք է տանեք 10,000 նեգրեր Հայաստան։ Բերել են այդ իր արդեն այդ 56 երկրներին, բերել են ներխուժել Եվրոպա եւ Եվրոպայում ոչ թե կլինի ատոմային պատերազմ, քանի որ իրեն վնաս է, այլ մուսուլման, այդ սևամոր եւ տեղաբնիկները իրար հետ կտան կառնեն եւ կոչնչանան միլիոնավոր մարդիկ։ Ահա թե ինչի համար է դա։ Արժույթի միջազգային հիմնադրամ, համաշխարհային բանկ։ Եթե այս ամբողջը իր ձեռքում է եւ ով է սրանք կոնտրոլ անում, ապա էլ ինչի մասին եք խոսում։ Եվրոպական միության պատվիրակություն, չնայած այս Brexit-ը Եվրոպական միությունն ունի իր դիվանագիտական ներկայացությունը Լոնդոնում։ Իրենք հրաժարվեցին, բայց Եվրոմիությունը ներկայացություն ունի Լոնդոնում, սա նրա համար է, որ հենց ստեղից ստանում են իրենք հրահանգները եւ ինչ հրահանգներ ստանում են, այդ հրահանգները կատարում են։ Նաեւ այն, որ ասում եք Բրուտնով է, այդ լսողներից մի մասին ասեմ, սրա տերը, այս որ ցուցադրում եմ սրա տերը, խոշոր միջազգային ոչ կառավարական կազմակերպություններ, Բրիտանիան հանդիսանում է աշխարհի ամենաազդեցիկ բարեգործական եւ իրավապաշտական կառույցների հայրենիքը։ Հասկացաք այժմ։ Մարդու իրավունքների պաշտպանության համաշխարհային առաջատար կազմակերպություններից է։
միջազգային համագործակցություն, որն ուղղված է աղքատության հաղթահարմանը, երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող խոշորագույն կառույցներից մեկն է, որ երեխաները ծնողներին պետք է չլսեն, որ 5 տարեկանից պետք է արդեն սովորեն օրգանները, Շվեդիայում արդեն իրար վրա են դնում կուկլեքը երեխաներին ցուցադրում այդ ամենը եւ վերջում ցուցադրեն, որ ինչի է աշխարհի 0 ժամը սկսում այստեղից ոչ թե սկսվում է Արարատ լեռից, Գրինվիչից է սկսում, իրենց մոտից է սկսում աշխարհը, իբր իրենք են աշխարհը ստեղծել եւ այստեղից է կատարվում աշխարհի ընթացքը։ Այժմ հասկացաք եւ նորից կրկնեմ, այս մարդու ասածը նա է, որ այ ոչխարներ, սրանց մեկ մուծվի, եկեք մեզ միացեք, միասին պայքարենք այդ ժանտախտի դեմ, նաև այս նավթը վերցրեց, որ իրանական նավթի օրը չընկնի, եւ իրանցիներին պարզ ասեց, այդ ալաթոլա, այդ մոլեկին ոչնչացրեք, որ սրա ստրուկը չդառնան, եւ թողնում եմ ձեզ ազատ իրավունքներով, ոչ այնպես ինչպես Բուշը կատարեց Իրաքում, այլ ազատ ընտրություն կատարեք եւ ոչնչացրեք, որ սրանց պետք է նալոգ տակ, այսքանը, ով հասկացավ, իսկ այն բարբաջանքները, որ խոսում են այդ խիարները, կամ մեկ լսի, իսկ այդ խիարներից, որ սա է հակամարտկայինը, եկեք հրավիրեք կամ եւ ձեզ տապալեմ, այ ոչխարներ, այսքանը